Եղել եմ այն եզակի մարդը, ում սպարապետ իսկապես սիրել է, որոշել էինք մեր կյանքը կապեինք միմյանց հետ, ունենանք գեղեցիկ ընտանիք, այդ օրը սպարապետ ինձ տեսնում է, մի անգամից զարմանում է, ով է այս աղջիկը։ 21 տարեկանում ես չէի էլ հասկանում, ում հետ գործ ունեմ, ով է նա, ինչ մեծություն է։ Քո կյանքը կորուստների մասին է, հիշում ես քո զգացողություններ, հիշում ես քեզ ընդհանրապես օկտեմբերի 27-ի օրը։ Ես այնքան զանգեցի, որ երբեք նման բան չէի արել, ինձ պետք էր, որ մի հատ ձայնը լսեի։ Մեր ընտանիքի ճակատագիրը հենց այդ Վարկյանից խեղաթյուրվեց։ Ես եւ եղբայրս Վազգենի մեջ ամեն ինչ էինք տեսել։ Կար մի բան, որ կենդանության օրոք ցավոք չես հասցրել ասել սպարապետ Վազգեն Սարգսյանին։ Ամեն անգամ, երբ գնում եմ Եռաբլուր, ծնկի եմ գալիս ու այդ արտահայտությունը անդադար ուզում եմ կրկնել։ Ներել ես, բաց ես թողել որդուդ խոր բացակայությունը։ Շփում չկա ընդհանրապես, որը իմ որդու որոշումն է։ Իմ տեղեկություններով դա հայտնի երգիչ Սասունցի Դավիթն է։ Այո, այսպես ավտոբուսները թափահարում էին, վայրենի պահեր էլ կային, որ վախենում ես ինչ պիտի լինի շուտով շուրջ կգա ավտոբուսը։ Ինսունականների սեքս սիմբոլ։ Այս սեքսուալությունը, որ այդ ժամանակ ԽՍՀՄ-ից հետո գրեթե չկար, մարդիկ սեքսով չէին զբաղվում, դու բերեցիր էկրան, կա վարկած, որ եղբորդ մահը սպանություն էր։ Չեմ ուզում ես դրան հավատալ։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance, Venus Gifts խանութ սրա, Aesthetica բժշկական կենտրոն, Chocolate Counter հրուշակեղենի խանութ սրա, Supreme Butchery Boutique խանութ սրա, Mirage Banquet Hall, Art in Beauty Aesthetics Medical Spa, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն Vertigo Event Venue ռեստորանին, AY ծաղկի սրահին։ Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը։ Ես շարունակում եմ Երևանում լինել ու նկարահանել հայաստանյան շարքը, եւ այսօրվա Տետատետի հյուրը իմ սեր Լիլիթ Կարապետյանն է։ Ողջույն Լիլիթ։ Ողջույն Մհերս։ Ես քեզ շատ սիրում եմ ու հենց ամենասկզբից ուզում եմ այդ օբյեկտիվության պատրանքը մի կողմ դնել։ Ես գուցե նաեւ այսօր սուբյեկտիվ լինեմ, բայց ինձ թվում է մեկ-մեկ ինձ կարող եմ դա թույլ տալ։ Շատ կարոտել էի քեզ, ես ասեմ, որ իմ պարագայում եզակի դեպքերից է, որ սուբյեկտիվ ես ուզում լինել, քանի որ իմ ամբողջ կյանքում մեծամասամբ ամեն ինչ եղել է ավելի օբյեկտիվ, այսինքն այդ առումով շատ շնորհակալ եմ քեզ, շատ սիրում եմ։ Դու ամենադժվար, ամենամութ ու ցուրտ տարիներին ջերմացրել ես մի քանի սերունդների ու հազվադեպ կա այդ սերնդի արտիստներից, ով դեռ շարունակում է լինել սիրված։ Ոմանք կորան, ոմանց օթերը փակեցին, դրանց մասին դեռ կխոսենք։ Այ ինչպես է քեզ հաջողվում նախ մնալ այսքան երիտասարդ ու նաև պահպանել այդ զգացողությունը սիրված լինելու։ Նախ երևի երիտասարդ մնալը դա գենետիկ է, արդեն կարծում եմ այդպես է, քանի որ դեռ կյանքում ոչ մի միջամտություն չեմ արել ու վերջերս էլ մամայիս հետ որ խոսում եմ, ասում եմ, ման ոնց էլ չլինի, շուտով ինչ որ մի բանի կարիք, բայց վախենում եմ, էլի ես շատ չեմ պատկերացնում։ Իսկ սիրված լինելը դա երևի թե նաև նրանից է, որ արհեստական ճանապարհով չենք հասել մեր հաջողություններին, շատ ենք տանջվել, ամեն ինչ արդար է եղել, եւ մի ինչ որ յուրահատուկ մի երևույթ կա, որ ես համարում եմ ավելի անոմալ, որ եթե կպնում, կպնում է, եթե չի կպնում, չի կպնում, ինչ ուզում ես արա։ Տես դուք, դու մի քանի երկու եւս այն տարիներին կարողացել եք ստանալ մի բան, որը ձեզնից հետո այլևս որևէ մեկը նույն զգացողությունը չի ունեցել։ Ձեր ավտոբուսները մարզերում կանգնեցնում էին, որպեսզի դուք չգնաք, ձեր հետևից վազում էին, ստորագրություն էին վերցնում։ Այդ աստղայինության զգացողությունը այլևս բնորոշ չի 2000-ականների արտիստներին։ Ինձ պարզապես մհեր մի բան է հետաքրքիր, ամբողջ աշխարհում նույնպես ամեն ինչ այդպես փոխվել է, թե հենց մեր
Հայաստանի համար է, դա չեմ կարող անում պատկերացնել, իսկապես Հայաստանում այդ երկրպագությունը փոխվել է, երկրպագունները փոխվել են, մենք առաջամերկների էին գնում, այսպես ավտոբուսները թափահարում էին, ճիշտ է մի քիչ էլ նենց բան, հա, վայրենի պահեր էլ կային, որ վախենում ես ինչ պիտի լինի շուտով շուրջ կգա ավտոբուսը, բայց մեկ է հաճելի էր, այսինքն դա սիրո արտահայտման ինչ-որ մի ուրիշ շրջանային ձև էր, էլի մարզերում այդպես էին արտահայտում իրենց սերը, բայց հիմա ինձ իսկապես հետաքրքիր է, առաջվա համեմատ ամբողջ աշխարհում փոփոխություն կա, ամեն դեպքում ինձ կա, բայց դեռ շարունակում է իհարկե ֆանատիզմը դրսևորվել ամենատարբեր կերպով, Լիլիթ, որն է ըստ քեզ քո հաջողությունը, տես ձայնային առումով, քո ձայնը փոքր կտավի ձայնը, դու շատ մեծ հնարավորություններ չունես, բայց դա դաջվել է մարդկանց հիշողության մեջ, ավելին քան օրինակ, չգիտեմ, ճոճացող երգչուհիների ձայնը, որպես այդպիսին այդ երգերը այդ տարիներին տանգոն եւ այլն համարվում էին դյուրամարս, հեշտ մարսվող երգեր, այ ինչն է ըստ քեզ եղել քո հաջողության գրավականը հիմնական։ Իմ հաջողության գրավականը ես լիովին վերագրում եմ եղբորս, ես ինչ եմ արել, ես միայն երգել եմ, իմը փոքրիկ ինչ-որ մի բաժին է, իսկ քանի որ սիրուն երգեր է գրել, անչափ գեղեցիկ և պրոֆեսիոնալ գործիքավորում է արել, ամեն ինչ որակով էր արվում, քանի որ այն ժամանակ կային մարդիկ, ովքեր իրենք էին որոշում քո երգը իրավունք ունի մտնի եթեր, ռադիո թե ոչ, իսկ ձայնային առումով, այո, ես մեծ ձայն չունեմ, բայց գլուխ գովալ չլինի, ունեմ երգի կուլտուրա, որը ես համարում եմ միշտ ամենակարևորը, այսինքն այսպես ձայնային տվյալներ ունեցող մարդը, եթե չունեցավ կուլտուրա, այսինքն այդ ձայնը օգտագործելու հմտությունը չիմացավ, այդ ձայնը ոչ ոքի պետք չէ, եւ կա քաղցրություն, որը մինչեւ հիմա էլ, որ երթուղային տաքսիներից օգտվում եմ, նույնիսկ չեն տեսելով է նստել, նստում եմ ու ասում եմ, այս ինչ վայրը պիտի գնանք, միանգամից խառնվում են իրար, հայելին ուղում, ասում են Լիլիթ Կարապետյան եք, հենց ձայնից մի կամ զանգում եմ ինչ-որ մի տեղ մի բան պատվիրելու, անմիջապես երևի այդ ամեն ինչը նպաստել է, որ սիրվեմ և մյուս են հզոր ձայների կողքին որպես ավելի փոքր ձայն, ավելի հաջողություն ունենա։ Դու եղբայրը տեղափոխություն է կարել դեռ 90-ականներին և գործիքավորման տեսանկյունից ու նաև վիզուալ տեսանկյունից, քո կերպարներ, իր կերպարը նաև, դրանք շատ անսովոր էին հայկական բեմի համար և խիստ արևմտյան էին, վստահ եմ, որ ձեր նկատմամբ պետք քննադատական մոտեցումը կամ սև ցուցակներում հայտնվել է նաև ինչ-որ առումով վիզուալ պատճառ ունեցել, տես քեզ մինչև օրս համարում են ու ամեն անգամ քեզ քո մասին խոսելիս առաջին նշում են 90-ականների սեքս սիմվոլ, այս սեքսուալությունը, որ այդ ժամանակ ԽՍՀՄ-ից հետո գրեթե չկար, մարդիկ սեքսով չէին զբաղվում, դու բերեցիր էկրան ու հրապարակներ, ո՞նց կարողացար դա անել, արդյոք այդ ռիսկային չէր։ Անչափ ռիսկային էր, բայց ձայնը ստակ տեղից էր գալիս, քանի որ ես վստահ եմ, եթե ես եղբորս հետ այդ ասպարեզում չլինեի, ես բնականաբար այդ ամեն ինչին չէի դիմի այդ քայլերին և այդ սեքս սիմվոլ, այդ կոչումը տարիներ շարունակ այսպես նույնիսկ ինձ հաճելի չէր լինի, բայց քանի որ եղբայրս կողքս էր, իրականում ես այսպես շատ ամուր էի, մեջքիս մարդ կար, պահեր եղել եմ, որ շատ եմ վատ զգացել հենց կոնկրետ այդ արտահայտությունից, քանի որ մարդիկ կան, որ սեքսուալ կին, ինչ-որ համանման բաները կապում են ավելի այդ գործողության հետ, իրենք չեն կապում, որ դա ցանկալի արտաքին ունենալու մասին է խոսքը, մարդու ձայնի մասին կարող է լինել, հայացքի։ Դեպքում մի քանի բան է համընկել, որովհետև դա առաջին հերթին էներգիա է և ոչ թե կերպար, որովհետև շատերն են փորձել այդ կերպարով լինել, բայց միևնույն է, դա ներքին զգացողությունը, էներգիա է ու վայբա, որը… Իհարկե, ես էլ եմ այդպես կարծում և երևի առաջինն եմ եղել, որ չեմ նայել, ասենք շորցիկ է պետք եղել, որը պիտի շատ կարճ լիներ համարյա այս
ներքնած գեստի հավասար կարճության մենք երբեք դրան չենք նայել ու եթե պետք է եղել ես կրել եմ այդ շորտիկը այդ ամեն ինչը բերել է դրան բնականաբար ես վստահ եմ որ քեզ բեմում շատ հարմարավետ ու կոմֆորտ է եղել հատկապես եղբորդ հետ որովհետև նա եւ գրել է երգերը եւ այդպես ֆիրմա տեսք էր տալիս այդպես ասած նաեւ ձեր բենդին հա ու իր վաղաժամ կորուստը կյանքից իհարկե ցավալի քո կյանքի երևի թե առաջին գլխավոր հարվածներից մեկն էր եթե չհաշվենք իհարկե հայրիկի մահը Այ եղբորս դեպքը արդեն երրորդն էր իր ստրեսային իր այդ ամեն ինչով, որի հետ ես մինչև այսօր էլ չեմ կարողանում հարմարվել, քանի որ ես չեմ պատկերացնում մի մարդ, ով եղբայր, քույր, ճիշտ է ծնող նույնպես, բայց չգիտեմ։ Ես կարծում եմ, որ եղբայր, քույր կորցնելը դա կյանքում չգիտեմ։ Չընդունելի երևույթ է, այսինքն մեկ է չես հարմարվում, մեկ է այդ վերքն ու վիշտը ամբողջ կյանքում քեզ համար թարմ է։ Ոչ ոք չի կարող դա փարատել, ոչ ոք չի կարող քեզ սփոփել, դու քո վշտի հետ ապրում ես մինչև չգիտեմ երբ։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում, հիմա արտասվում ես, բայց պիտի հարցնեմ, իհարկե փորձելով քեզ չցավացնել, կա վարկած, որ եղբորի հետ մահը սպանություն էր ու կա վարկած, որ դա նաև քո երկրպագուներից մեկին է իրականացրել, այդ որքանով է այդ վարկածը ճիշտ։ Երկրպագուների հետ կապված չեմ էլ կարող մտածել, որ հնարավոր է դա իրական լինի, մյուս առումով լսել եմ իսկապես, որ համանուման ինչ-որ մի բան է, բայց չեմ ուզում ես հակվել դեպի այդ կողմ եւ չեմ ուզում ես դրան հավատալ, քանի որ թե եղբորս իմանալով, որ նրա նման անմեղ, մաքուր, անշար, ամբից, չգիտեմ ինչքան դրական մաքրությանը վերաբերող, մաքուր բարի հոմանիշներից ինչ բար կա, որ կարող ես դու Կարենի մասին արտահայտել։ Եվ մի բան էլ կա, որ ինչու չեմ ուզում այդ վարկածին հավատալ կամ ընդհանրապես մտածել, քանի որ ինձ դա պետք չի, ցանկացած առումով ինձ դա կխանգարի։ Այդ ժամանակ շատ էին երկրպագունները, ովքեր ցանկանում էին քեզ ծանոթանալ, քեզ հետ շփվել, ու կային սպառնալիքներ։ Սպառնալիքներ չեն եղել, երկրպագուները շատ-շատ են եղել, անթիվան համար են եղել, բայց բոլորը են, որ կուրորեն սիրել ու պաշտել են, ամեն մեկ ինչ-որ մի կերպ իր այդ զգացմունքը արտահայտել է, երբեք ագրեսիվ և ինչ-որ մի քիչ ավելի վատ կողմ գնացող երևույթ չեն կել նկատել։ Առողջ ու խնամված տեսք ցանկանում են ունենալ բոլորը, անկախ իհարկե տարիքից, սեռից, բնակության վայրից եւ այլ հանգամանքներից։ Ես գտնվում եմ Aesthetica Medical Center-ում, որտեղ դուք կարող եք ձեռք բերել ամենաթարմ, ամենաառողջ եւ ամենաէսթետիկ տեսքը։ Ինչու՞ առաջարկվող շուկայում ամենատարբեր առաջարկներից ընտրել հենց Aesthetica Medical Center-ը։ Կարող եմ ասել անձնապես, ինձ համար այստեղ աշխատում են լավագույն մասնագետները, ես ինքս բազմաթիվ իհարկե այցելություններ եմ ունեցել Aesthetica Medical Center եւ կարող եմ ասել, որ մասնագետները իսկապես հրաշքներ են գործում եւ ամենակարևորը շատ թեթեւ ձեռք ունեն։ Այստեղ կան սարքավորումներ, որոնք իմ տեղեկություններով եւ վստահ կարող եմ ներփոխանցել ձեզ, որ արկա չեն այլ օրինակ տարածաշրջանում արկա հաստատություններում եւ որ ամենակարևորն է այստեղ լավագույն կերպով են իրականացնում PRP, micro needling, PICO, ինչպես նաեւ տարբեր injection-ներ, ներարկումներ, laser hair removal եւ spa պրոցեդուրաներ։
վստահ եք ինձ եւ իհարկե վստահ եկեք Aesthetica Medical Center, որը North Hollywood-ում է գտնվում եւ իհարկե ամենահագեցած տեխնիկա ունի, ամենալավ մասնագետները եւ ամենալավ սպասարկումը։ Այստեղ ձեզ սպասում են խորհրդատվությունների համար ու հիմա բացելու եմ մի շատ կարեւոր գաղտնիք։ Փետրվարի 14-ի Սուրբ Վալենտինի օրվա կապակցությամբ Aesthetica Medical Center-ը առաջարկում է նվեր ակցիա, այսինքն, եթե դուք ողջ մարմնի համար գալուց եք այստեղ laser hair removal գործընթացի, ապա դուք հնարավորություն կստանաք ընտրելու PIKK-ի տարբերակով առաջարկվող պրոցեդուրաների սենյակներից որևէ մի բանալի, եւ ձեր ընտրած բանալուն համապատասխան պրոցեդուրան անվճար կտրամադրվի ձեզ, այնպես որ այցելեք նաեւ նրա Instagram-յան էջ, փորձեք տեղեկություններ ստանալ նաև զանգահարելով նշված հեռախոսահամարով կամ պարզապես այցելելով Aesthetica Medical Center։ Շատ են խոսում նաև քո սպարապետ Վազգեն Սարգսյանի կապի մասին։ Ես չգիտեմ իր հարազատները կողմ կլինեն, դեմ կլինեն նման խոսակցությունների, բայց ես կարծում եմ, որ սա ճիշտ է խոսել այս մասին, որովհետև մենք ի վերջո սպարապետին նաև որպես անձ, որպես հուզական մարդ ենք ճանաչում նման զրույցների շնորհիվ, ու ես կարծում եմ, որ սերունդները այնուամենայնիվ, բացի նրա ստեղծագործությունից, պիտի իմանան, թե ինչպիսին էր սպարապետը ի վերջո։ Բնականաբար ես առաջ երևի, որ խոսեին այդ ամեն ինչի մասին, ես հնարավոր է, որ մի քիչ ավելի խուսափեի, որովհետև ամեն ինչ դրատակ կարող է լինել, թե վտանգ, չէ, թե հարազատների ընդունել, չընդունել, որովհետև այդ մարդը էլ չկա, ու հարազատները կարող են իրենք այսպես ռիսկով իրենց մտածածը խոսել, գրել համացանցերով, բայց նա որ լիներ, նա երբեք թույլ չէր տա իր փոխարեն, նույնիսկ իր ամենահարազատ մարդի ինչ-որ մի բան արտահայտվեր կամ ինչ-որ մի որոշում կայացներ։ Որևէ բան ասել են իրենք քո մասին համացանցում։ Մի պահ եղել է, չգիտես ինչու, խառնվեցին իրար, ինձնից հարցազրույց են վերցել, նույնիսկ իմաստը լավ չեմ հիշում։ Ես էլ որոշ ինչ-որ բանով կիսվել էի եւ իրենք խառնվել էին անհնար է այսպես կամ այնպես, բայց այդ իրենց երևի այդպես է ձերք տալիս, չգիտես ինչու, բայց եւս մեկ անգամ ես ուզում եմ ասել, որ ես շատ հպարտ եմ, ճիշտ է, հիմա սպարապետը չկա, ֆիզիկապես մեզ հետ չէ, բայց ես նաեւ շատ երջանիկ եմ, որ եղել եմ ոչ թե այն եզակի մարդկանցից մեկը, այլ եղել եմ այն եզակի մարդը, ում սպարապետը իսկապես սիրել է եւ իսկապես որոշել էինք մեր կյանքը կապեինք միմյանց հետ, ունենանք գեղեցիկ ընտանիք եւ նրա համար եզակի հարցեր, որ ոչ ոք չէր կարող իր կարծիքը արտահայտել եւ որոշել իր փոխարեն, սակայն իր կյանքում մնացած բոլոր հարցերում բնականաբար հզոր կիներ նրա մայրը, Գրետա մայրիկը, ով ամեն ինչում պիտի ինքն էլ որոշեր, իր խոսքն ասեր, բոլորը դրա մասին գիտեին, բայց այս կողմը արդեն մի քիչ ուրիշ էր, քանի որ հենց սպարապետն էլ շատ ավելի երևի տարիքի հետ կամ իր տեսակներ, ես քանի որ ավելի շուտ չեմ ճանաչել, չէր կարողանում հավանել ինչ-որ մեկին, սիրահարվել, այսինքն, որ աղջկա համարտակինը համներքինը իրեն դուր գար ու ինքը սիրեր այդ մարդուն, նման բան իր հետ չէր եղել ու եզակի մարդ եմ ու անչափ երջան։ Ինչպիսին էր երկու տարին, եթե չեմ սխալվում, երկու տարի կամ տարի ու կես է տևել, որ ավարտվեց այդ ամենը մեծ տրագեդիայով, իհարկե նրա մահով, ազգային ժողովում հայտնի իհարկե դեպքը գիտենք բոլորս, ինչպիսին էր այդ մեկ ու կես երկու տարին սպարապետի հետ։ Ես ասեմ, նախ մենք միմյանց ճանաչել ենք դեռ շատ ավելի շուտ 90, չեմ էլ հիշում որ թիվներ, Գառնի Գեղարդում մահապարտների օր էին նշում եւ արձագանք ստուդիային հրավիրել էին, մենք էինք երգում այդ օրը, բոլոր այդ կռված տղերքը, հաշմանդամ տղերք, մի խոսքով այն տղերքը, ում շնորհիվ այդ հողերը արդեն ունեինք,
Այդպես ու այդ օրը սպարապետը ինձ տեսնում է, մի անգամից զարմանում է, «Ես ով է այս աղջիկը, մի հատ ճշտեկով է»։ Բան իրեն ասում են, որ քույր և եղբայր են, այսպես, այսպես, ու այդ օրվանից ինքը աչքի տակ է վերցնում ինձ, և իր ընկերներից մեկին, ով որ ուներ ստուդիա, ակումբ, այսպես ժամանցային նաև, որ կարող էինք երգել, նրան ասում է, «Քույր ու եղբորը պիտի բերես քեզ մոտ, ես էլ ամենուր կգամ, որ իրեն տեսնեմ»։ Այդ օրվանից մենք արդեն արձագանքում չենք, տեղափոխվեցինք այնտեղ Արդինի ակումբ, և կարծես թե ամենուր ես նրան տեսնում էի։ Եվ ես բնական է, ես փոքր էի, այդ 24-ում էի, որ նա գնաց մեզնից, 22-21 տարեկանում ես չէի էլ հասկանում, ում հետ գործ ունեմ, ով է նա, ինչ մեծություն է, ինչ մաքուր կերպար է, ինչ լավ մարդ է, և հումորներ էի նույնիսկ անում, այսպես հետո, որ միասին նստում հիշում էինք, ասում եմ, բայց ոնց եմ տենց արել, չեմ պատկերացրել, էլի որ չէ, լավ, ինչքան էլ ուզում ա դու հումորով ես ու տարիքով փոքր ես, կարող այ բաներ կան, որ չես հասկանում, բայց պիտի չանես, ասենք ստեսությունը կոշիկներով սենց, բայց դեռ ոչ ընկերություն կա, ոչինչ չկա, ես ուղղակի հումորներ շատ էի սիրում, ու այդպես մի որոշ ժամանակ ինքը հետևեց, տեսա, որ իսկապես այն մարդն եմ, ում կարելի է ընտրել, նայել, բնականաբար հո միամիտ մարդ չէր, շատ մաքուր մարդ էր, բայց միամիտ չէր, նա գիտեր ինչ էր անում, երևի կես տարի մի 7-8 ամիս ինքը հետևել է, տեսել է ինչպես եմ ես ապրում, մի խոսքով հետո առաջարկությունն է արել, մի կես տարի էլ էտ, այսինքն երկուսից ավել է գալիս, մի կես տարի էլ էտպես, պարզապես ես շպվել եմ, որ հասկանամ, որովհետև տարիքային 16 տարվա տարբերություն կար, և պիտի բնականաբար ես հասկանայի, ճիշտ է այդ քայլին գնալ, թե ոչ։ Դες դու ցանկացած բանի մասին խոսում ես ժպիտով, շատ թեթև, բայց իրականում իհարկե թեթևության հետևը ես գիտեմ, որ մեծ դրամա կա ու մեծ իհարկե փորձություններ կան, որ դիմչով անցել ես դու, քո կյանքը կորուստների մասին է, դեռ փոքր տարիքում հայրը դա հեռացել կյանքից, հետո եղբայրը, որ ամենամեծ երևի հարվածներից մեկն էր դեռահաս աղջկա, ու հետո նաև սիրած այդ մարդուն վերջապես գտնել ու այդ կորուստը ապրել, հիշում ես քո զգացողություններ, հիշում ես քեզ ընդհանրապես հոկտեմբերի 27-ի օրը։ Ես ինձ շատ լավ եմ հիշում, երևի ամբողջ կյանքում չեմ էլ մոռանա, և հենց այդ օրը, երբ արդեն այդ դեպքի մասին իմացանք, ես բարեկամիս տանն էի գտնվում, նրանք Կիևյան փողոցի վրա էին ապրում, մենք էլ Բաղրամյան, չգիտեմ ոտքով ինչքան ժամանակ ճանապարհ պիտի էլ է անցնես, ես հիշում եմ, որ ես 5 րոպեում հասել եմ տուն, և մեկ է չէի հավատում, ես չէի հավատում, ես անդադ լսում էի, բոլորն ասում էին, էլ չկա, սպարապետ էլ չկա, ես մեկ է չէի հավատում, ինչև որ նրա վարորդը, Հակոբը արդեն հեռը, ես այնքան զանգեցի, որ երբեք նման բան չէի արել, ինձ պետք էր, որ մի հատ ձայնը լսեի ու հանգիստ լինեի, չգիտես ինչի, սենց ներքին վստահություն կար, որ հնարավոր չէ նման բան լիներ, քանի որ Վազգեն Սարգսյանը ընկերպարն է եղել, որ միշտ մտածել ես ինքը անմահ է, կան չէ նման տեսակներ, նա այնքան ուժեղ, հզոր, խելացի, բարի, այդպես երևացող այդ խստությունը, ու նույնիսկ մարդիկ կան, որ այդ խստությունը կապում են չարության հետ, դա արդեն ես համարում եմ են մարդկանց դասին, ովքեր էստեղ մի քիչ ավելի թերի է զարգացած, խստությունը չարության հետ են կապում, ես ինձ թվում էր չի կարող, սուտ է, ոտքով ես հասատուն, Կարենը տանն էր, նա էլ արդեն խառնված, մայրս դրսից եկավ մեր տան, ինչ-որ սենց տհաճ բան էր կատարվում, մինչև որ Հակոբը հեռախոսը վերցրեց, ասեց, «Լիլ ջան, ցավը տանեմ, չկա ու այդպես մեր ընտանիքի ճակատագիրը հենց այդ Վարկյանից խեղաթյուրվեց, փոխվեց, քանի որ
Ինքը շատ մտերիմ էր, թե եղբորս, թե մորս հետ, շատ-շատ, եղբորս անչափ շատ էր սիրում և մարդ չկար նախ, որ Կարենին շատ չսիրեր, Վազգեն Սարգսյանն էլ առավել եւ շատ էր սիրում, քանի որ համեստ խելացի ու տաղանդավոր մարդկանց շատ էր սիրում։ Ու ես եւ եղբայրս Վազգենի մեջ ամեն ինչ էինք տեսել։ Մենք կյանքում մեր դիրքից չէինք օգտվել, կյանքում ֆինանսական ոչ մի առումով իմ կյանքում ոչ մի փոփոխություն չէր եղել։ Այսինքն մաքուր զգացմունք էր եւ մաքուր տրամադրվածություն եւ հարաբերություն, ոնց որ բոլոր ազապ սիրահարված մարդկանց կյանքում է լինում։ Լիլիթ, կար մի բան, որ կենդանության օրոք ցավոք չես հասցրել ասել սպարապետ Վազգեն Սարգսյանին։ Իհարկե կա, ես մի քիչ առաջ ինձնից անկախ առանց քո հարցի իմանալու ուզում էի դրանք այ, դա զգացմունքի մասին է խոսքը, որ այն տարիքում բնական է ես հնարավոր է, որ չհասկանայի դա ինչ է, ոչ թե հնարավոր է, բնականաբար չես էլ հասկանում։ Ես այն ժամանակ միայն զգում էի չափից դուրս այդ հարգանքի զգացումը և իր պակասան ընդհատ, այսպես որ արտերկիր էր գնում, չնայած մենք ամեն վարկյան կապի մեջ ենք եղել, ինքը անդհատ այնտեղից զանգել է, չգիտեմ, շատ մեծ կապվածություն էր մեր մեջ, ինքն ինձնով էր ապրում, ես իրենով, բայց ինքը անդհատ շեշտում էր, որ սիրում է ինձ, ինձ երբեք չի ստիպել, որ ասեմ, որովհետև մի անգամ ասեց, ես կյանքում քեզ չեմ ասի, որ ասես, դուք ասես քեզանից անկախ։ Սակայն մեր ժամանակը կարճ էր ու իրա դեպքից հետո ես ամեն անգամ, երբ գնում եմ Եռաբլուր, ես միշտ այսպես գնում եմ, ծնկի եմ գալիս ու այդ արտահայտությունը անդադար ուզում եմ կրկնել, գոնե այդպես ուզում եմ ես հասցնել իրեն, ինքը վերևից լսի, որ իսկապես այդպես է, պարզապես ես չեմ հասցրել իրեն ասել։ Լիլիթ, հիմա ավելի ցավոտ կլինի իհարկե Եռաբլուր գնալ, հասկանալու ու գիտակցելու համար։ Անտոնելի է, ես չգիտեմ։ Նաև եթե փորձենք հասկանալ սպարապետի ազգային ծրագիրը ու նրա տեսլականը Հայաստանի, Արցախի եւ այլն, դա միանգամայն չի համընկնում այն ամենի հետ, ինչ այսօրվա իրականության մեջ ապրում ենք մենք։ Ինչ ես կարծում, եթե լիներ սպարապետը, իրականություն այսպիսին կլիներ։ Մենք ունենալու ենք մեր երազային եւ արևային, եւ ասեմ, որ աշխարհում նաեւ արդեն հայտնի, ինչ առումով, թե քաղաքակիրթ, թե ցիվիլիզացիայի մեջ մտած, քանի որ ովով ես Վազգենի նպատակները, Վազգեն Սարգսյանի նպատակները, ինքնաբերաբար եմ մենակ անունը տալիս, բայց նպատակները մեր երկրի հետ կապված երևի թե ամենալավ իմացողներից մեկն է։ Ուր է շոկոլադը, ինչպես կասեր Արմեն Խոստիկյանը, մեր բակի հայտնի տեսարանում։ Եթե Արմեն Խոստիկյանը փորձեր չոկլետ քաունների շոկոլադները, հաստատ չէր հարցնեն, թե ուր է շոկոլադը, որովհետև պարզ կլիներ, որ դրանք մարդիկ պարզապես խժռել են։ Իմ կարծիքով լավագույն շոկոլադը, որ առկա է մեր շուկայում, որովհետև այն արտադրվում է բացառապես բնական հումքից, արտադրվում է Լիբանանում եւ ներմուծվում այստեղ, ու համային հավելումները բոլորը բնական են, չրերով կամ ամենատարբեր ընդեղենով։ Մի խոսքով, մի անգամ փորձելուց հետո Chocolate Counter-ի շոկոլադը, այլ տեսակի շոկոլադ հաստատ չեք գնի։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։
Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք. Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գողունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Ցավոք, իհարկե ես կենթանության օրոք շատ փոքր էի այդ ժամանակ ու առիթ չեմ ունեցել հասկանալու, թե ինչ հաղորդագրություններ են նա հանրահավաքներին, ազգային ժողովից թե իր հարցազրույցներում ասում, բայց ավելի մեծ գիտակից տարիքում դոկումենտալ ֆիլմեր եմ նայել կամ հարցազրույցները, ու եթե ինձ հետևող դեռ հասներ ու երիտասարդներ կան, ապա հեշտ է դա գտնել YouTube-ում, ցանկալի է, որ գոնե դուք էլ ծանոթ լինեք նրա հայացքներին։ Իհարկե, պարտադիր է։ Լիլիթ, հարվածները շատ են եղել քո կյանքում ու դժվար իհարկե շրջաններ եւս եղել են։ Դու այդպես էլ քեզ անձնական կյանքում ազատություն չտվեցիր, թեև բոլորի ուշադրության կենտրոնում ես եղել մշտապես եւ բանահյուսական ժանրի բամբասանքներ ու պատմություններ են հորինված եղել քո հետ կապված, բայց միևնույն է քո անձնական կյանքը միշտ շատ փակ է եղել ու լի ձախողումներով ցավոք։ Այդ մասին ինչ կասես։ Որովհետև անձնական կյանքում ես անկեղծ որ ասեմ, շատ ակտիվ երբեք չեմ էլ եղել։ Ես միշտ իմ ամբողջ կյանքում ապրել եմ ավելի շատ իմ ընկերներով եւ իմ ընտանիքով։ Մինչ 13 տարի առաջ իմ ընկերներով եւ հարազատներով եւ մորս համար, ես արդեն 13 տարի է այդ ամենի գլխին կանգնած եմ որդիս։ Այսինքն եկավ այն մարդը լույս աշխարհ, նախ որ իմ միսիան էր դա, որի համար ցանկացած կին ծնվել է լույս աշխարհ է եկել, եւ արդեն իմ անձնականը հիմա էլ դարձավ որդիս, էլի ընկերներ, հարազատներ, մի խոսքով։ Փշոտ այդ ճանապարհն էլ ես մի քիչ ավելի ուրիշ տեսակ եմ, դու բնականագիտես իմ տեսակը, բայց երևի մարդիկ այդքան էլ չէ, հնարավորը չեմ պատկերացնում, ավելի լավատես եմ։ Եվ այդ խոչընդոտները բնական է, եթե այդ ամեն ինչը չլիներ, ես վստահ եմ, որ հիմա ես ինչ բարձունքներ էի գրավել ու ինչքան հաջողություններ էի ունեցել, եւ ինչու՞ չէ, բոլորս աշխատում ապրում ենք ֆինանսական կայանալու համար, ավելի քան վստահ է, որ չափից դուրս կայացած էի լինելու այդպես նյութապես, բայց այդ խոչընդոտները իսկապես իմ կյանքի, իմ ասպարեզի, իմ երկարվեստի վրա մեծ սենց սև բից են թողել։ Նաև ինչ առումով, որ այդ օթեր փակելուց հետո բավականին երկար ժամանակ չէին, մարդիկ գիտեին ես չեմ էլ երգում։ Երբ գալիս էին ինչ-որ մի ակումբում ինձ տեսնում էին, զարմանում էին, եւ իմ Պարսկաստանի 7 մենահամերգը, որ ակումբում որ աշխատում էի, այդտեղից եղավ։ Հաճախորդներից մեկը տեսավ, կանչեց, Լիլի ջան, ես գիտեմ դու այլևս չես երգում, բաբա։ Դու փորձես իհարկե թեման փոխել։ Ես այնուամենայնիվ ուզում եմ վերադառնալ։ Ուրիշ կողմ էի ուզում տանել։ Լայն զանգվածները չգիտեն, թե ինչ լավ մայր ես դու, ենթադրել չեն կարող, թե որքան հոգատար ես, ու այդ առումով էլ փորձության միջով ես անցնում, բայց այնուամենայնիվ դա դրոշակ չես դարձրել եւ մարդիկ դա չգիտեն, բայց դու իսկապես քեզ հերոս մայրիկի նման ես պահում, ու դա երևի մի ուժա, որ այնուամենայնիվ իհարկե ի վեր ուստատրվում։ Ցանկացած մայրացած կնոջ մեջ այդ ուժը կա, կարծում եմ։ Եվ ես ապրում եմ այնպես, նաև իմ մտերիմներից ինձ ասել են, որ չի կարելի այդ պարագայում հուզվել, այսինքն ես պիտի ինձ
այնպես պահեմ, արդյունք ընդհանրապես այդ թեմայի շուրջ չունենամ, որ իսկապես ամեն ինչ լավ լինի, եւ այո, ես ապրում եմ այնպես, որ միայն լավ գործեր անելով, մարդկանց մասին մտածելով, անհանգստանալով, եւ վստահ եմ, որ իսկապես այդ առումով ինձ վերևից պիտի արգևատրեն, եւ ես դառնամ աշխարհի երջանիկ ծնողը։ Դու արդեն երջանիկ ծնող ես, որովհետեւ որդուդ առիթ եմ ունեցել հանդիպելու մի քանի անգամ, իսկապես լուսավոր հրաշալի երեխա ես դաստիարակում։ Շնորհակալ։ Լիլիթ, ամեն դեպքում իհարկե միայնակ մայր լինելը ցավոք Հայաստանում մեր հասարակության մեջ այնքան էլ հեշտ չի։ Դա եւս հարվածա, որի միջով ցավոք կանայք անցնում են, հուսամ որ գոնե ինչ-որ բան այնուամենայնիվ փոխվում է։ Բայց ինչպիսին է քո կյանքը որպես միայնակ մայրիկ, ինչպես ես կարողանում լրացնել նաև հոր բացը։ Մի բան ասեմ, չեմ էլ դժվարանում ես, երևի իմ կյանքի, եթե դա նույնպես համարվում է, չգիտեմ, դժբախտություն է համարվում, չէ, բայց ինչ-որ մի բան համարվում է, էլի, ոչ հաճելի ու դժվար մի բան, ցանկալի, ոչ ցանկալի, հա, դժվարություն, բայց ես միշտ մտածել եմ, որ թող բոլոր դժվարությունները համանման լինեն։ Ես իսկապես չեմ դժվարանում այդ հարցում, ճիշտ է, ցանկացած երեխա պիտի մեծանա հոր եւ մոր, հովանու ներքո, երկուսի ներկայությամբ, բայց ես էլ ոչ առաջինն եմ, ոչ վերջինն եմ, եւ պարտավոր եմ իսկապես այնպիսի երեխա դաստիարակել, որ չասեն, դե անհեր մեծացած երեխեն էլ այդ անհեր ուրիշ առումով չեմ ասում, այսինքն հայրը մեզ հետ չի ապրում, այլ ընդհակառակն ասեն, այս երեխից չի երևում, որ մենակ մաման ա մեծացրել։ Ներել ես, բացես թողել որդուդ հոր բացակայությունը։ Իհարկե, քանի որ ինքը այդքան մեղավոր էլ չէր այդ հարցում, ավելի շատ ես էի, բայց ես էլ ոչ թե մեղավոր էի, այլ հաստատ մենք, եթե ապրեինք իրար հետ, երկար չէր ձգվելու, և գոյություն ունի խանդի մի տեսակ, որը միշտ իսկապես ամեն ինչ փչացնում է։ Եթե դեմ չես, եթե դա որևէ բան չի խանգարի, որևէ բան չի խափանի, տամ անունը, որպեսզի ավելի պարզ լինի հաջորդ հարցս երեխայի հետ։ Դե իմ պարագայում չի խափանի, իրապարագայում չգիտեմ։ Իմ տեղեկություններով դա հայտնի երգիչ Սասունցի Դավիթն է։ Այո։ Դուք երկուսդ էլ շոու բիզնեսից եք, ու պիտի որ խանդի կամ ինչ-որ իրար չհասկանալու խնդիր չլիներ, որովհետև ոլորտի մարդիկ այնուամենայնիվ իրար հասկանում են, ի՞նչն է գլոբալ առումով։ Մհեր ջան, ես նույնպես այդ պատկերացումը ունեի, բայց հասկացա, որ դա ոլորտի հետ կապ չունի, դա մարդու տեսակ է, որը նույնպես ես նորմալ եմ ընդունում, տղաների 85-90% մանավանդ հայ տղամարդ տղաների 90% լինում է այդպիսին, և ես չեմ էլ ուզում մեղադրել, քանի որ դա մեր ազգին բնորոշ բնավորության գիծ է։ Եվ վերջում այս թեմայի վերաբերյալ, կա շփում որդուդ ու հոր միջև։ Շփում չկա ընդհանրապես, որը իմ որդու որոշումն է։ Շատ լավ, թեմա։ Ես ամեն ինչ ուզում եմ անել, որ վերականգնեմ իրեն շփումը, սակայն որդիս ոչ մի կերպ չի ցանկանում, բայց երևի կգա մի օր, որ կհասկանա, որ պետք է շփումը։ Միջոցառումներ էստեղ Լոս Անջելեսում կազմակերպելը դժվար չէ, լինի դա կնունք, հարսանիք թե ծնունդ։ Պարզապես իհարկե պետք է գտնել լավագույն միջավայրը եւ լավագույն հանդիսությունների սրահը, բանկետ-հոլը, հենց էստեղ։ Մենք այժմ գտնվում ենք Միրաժ բանկետ-հոլում, որը վստահաբար կարող եմ ասել լավագույն տարբերակն է։ Էստեղ ամենալավ ուտելիքն է, ամենալավ սպասարկումը, միջավայրը խիստ հետաքրքիր է, եւ որ ամենակարևորն է, ուշադրություն, շուկայում առկա ամենամատչելի գինը։ Այս պայն իմ ձեռքին հենց Միրաժ բանկետ հոլի ամենատարբեր մենյուների տեսակներն են, ու ես վստահ կարող եմ ձեզ ասել, որ սա
ամենա մատչելի, բայց ամենա բարձր մակարդակով ապահովող հենց հանդիսությունների սրահն է։ Այնպես որ զանգարելով հեռախոսահամարով դուք գների մասին տեղեկանալիս հաստատ կզարմանաք և իհարկե չմոռանաք ձեր միջոցառումներին կանչել նաև ինձ։Ողջույն։ Մենք հայրս ամենակմահաճ ու ամենամանրամասն կերպով ենք ընտրում խորովածի միսը։ Նախ փոքրուց մենք գիտենք հայտնի երգի արտահայտությունը, խորովածը շատ լավ բան է, եւ երկրորդ թերթին իհարկե ով, եթե ոչ մենք հայրս կարող ենք լավագույնս պատրաստել խորոված։ Այս պայն ես գտնում եմ Supreme Butchery Boutique խանութսրահում, որը մասնագիտացված է հենց մսի ապահովման եւ լավագույն կերպով խորովածի միս ձեզ հասցնելու հարցում։ Պետք է նշեմ, որ այստեղ կան լավագույն, բարիս բուն իմաստով ամենալավ տեսականին Լոս Անջելեսում մսերի, որոնք օրգանիկ են ու ոչ միայն, եւ ակամ ճապոնական սթեյքերից մինչեւ ֆիլե մինյոն, հայկական խոզի խորոված, օրգանիկ խորոված եւ այլն։ Բացի դրանից այս խանութը առաջարկում է հայկական ու ոչ միայն հայկական սեղանին համապատասխան ամենատարբեր ուտեստներ, խաշից մինչեւ իշլի քյուֆտա, կարմիր խավիար, սև խավիար եւ որ ամենակարևորն է, այստեղ իրենց ձեռքերով մաքրամաքուր պայմաններում եւ ամենալավ տարբերակով պատրաստում են խորոված ու նաեւ կարող են իհարկե ապահովել քեյթրինգ հենց ձեր միջոցառումներին։ Մի անգամ այցելելուց հետո Granada Hills-ում գտնվող այս մսի խանութ, բուտիկ սրահ, վստահ եմ դուք կրկին եք այցելելու։ Լիլիթ, ովքեր էին փակում 90-ականների պահանջված արտիստների ճանապարհը։ Ի վերջո, որքան էլ որ դա, չգիտեմ, արվեր, որակ ապահովելու եւ այլ նկատառումներով մարդիկ ուզում էին լսել ձեզ։ Մարդիկ չէին ուզում դեռևս լսել այն, ինչ տեսնում էին էկրաններին։ Ով էր փակում, ի վերջո մենք անընդհատ խոսում ենք, ես Արփինե Բելջանյանի հետ եւս այս մասին հարցազրույց եմ արել, նախկինում հաղորդում ենք պատրաստել այս մասին միասին, բայց ի վերջո բացահայտ չեն կարող մի օր նստել ու ասել, որ այսինչ մարդը կամ այսինչ մարդիկ կամ այսինչ կառույցը փակեց մեր ճանապարհը։ Ես մի քանի անգամ ասել եմ եւ կարծում եմ դրանում գաղտնիք էլ չկա, մեծամասնությունը գիտեն այն տարիներին ինչ էր կատարվում։ Իմ պարագայում դա դարձավ մի քանի կողմից։ Եթե Արփինե Բեկջանյանի, Մյուսի Բարդումյանի, այսինքն արձագանք ստուդիայի երեխեքի օթեր փակել է եղավ կոնկրետ այն մարդկանց կողմից, ովքեր ավելի երկի պետականի կողմից էին, իմ պարագայում բացի դա նաև դեր խաղաց Վազգեն Սարգսյանի գործոնը, այսինքն ես երկու կողմից տուժեցի և դրա համար իմը ոչ մի կերպ էսպես չէր կարող բացվել, էլի, դե բնականաբար արձագանք ստուդիա, ուժեղ թիմ, սիրված թիմ, օր էր լինում նույն համերգասրահում 3 համերգ էինք մենք դնում ու այնտեղի լեզվով ասած sold out էր 3-ն էլ լինում ու բնականաբար հետո արդեն եկավ երկի պետականը եւ սկսեցին արդեն միմյանց խանգարել, բայց երկի պետականը ուներ իր լսարանը, արձագանք ստուդիան ուներ իր լսարանը, քանի որ ոճային բավականին տարբեր էր։ Արձագանք ստուդիայի երգիչները երգում էին իրենց կողմից գրված երգերը, ավելի այսպես արտասահմանյան եւ ռուսական այդ ոճի, երկի պետականը ավելի մի քիչ այն դժվար ոճն էր վերցրել։ Բայց բնականաբար արձագանք ստուդիայի համերգները լրիվ ուրիշ կերպ էին անցնում, երկի պետականը զուտ երկի պետականում լավ էր անցնում։ Մյուս համերգասրահներում ես չեմ էլ հիշում, որ համանուման խոսակցություն լսեմ, որ ինչ-որ լավ համերգ է անցել կամ լեպլեպցուն։ Եվ արդեն սկսվեց այդպես տակից թշնամությունը։
Բնականաբար այդ հարցերում էլ որ որթևի, ասենք արձագանք ստուդիայի արտավազդը եւ Եղիշեն եւ Երկի պետականի Արթուր Գրիգորիչը, ով որ արդեն կառավարությանը ավելի մոտ մարդ է, ավելի մտերիմ է, բնականաբար նա հաղթում է։ Ես կարծում եմ դրանում գաղտնիք չկա եւ վախենալու ոչինչ չկա, բոլորն էլ հանգիստ կարող են դրա մասին արտահայտվել, որ հենց այդ կողմից եկած երևույթ էր։ Եվ այն ժամանակ ՀՄԿ-ն էր, չէ՞։ Մենակ ՀՄԿ-ն էր կամ ինչ-որ մի TV-ի էլ կար կամ չկար, չեմ էլ հիշում ճիշտը, որ ասեմ։ Եվ ՀՄԿ-ը դա որոշիչ հեռուստատեսություն էր, եզակի էր, կլասով, չէ՞, հիմիկվա բաները չեն այն ժամանակ, իսկապես են որ օրենքներով, ամեն ինչով, և բոլոր երկիջ երկչույների համար երազանք էր ՀՄԿ-ով Երևանը, ինչպես նաև երազանք էր Համալիրում երգելը, ինչպես նաև երազանք էր Ոսկե աշնանը գոնե մի երգ երգելը։ Իսկ դուք հաճախ։ Իսկ ես անընդհատ դրա մեջ էի, եւ արդեն սկսեցին արգելել ՀՄԿ-ով կոնկրետ արձագանքցիներին, բնականաբար էլի այնտեղից եկող կառավարությունից ասված։ Ինձ ես համարում էին Տեր-Պետրոսյանական արտիստներ։ Անկեղծ որ ասեմ, չէ, որովհետև բոլորի ժամանակ էլ եղել եմ, իրենց հերթով ես ճանապարել եմ, բայց ես եղել եմ, բայց հիմա երբեմն որ խոսք է ընկնում ու այդ հումորը մեր լավ արտիստներից մեկից դուրս եկավ, այդպես խաղ էինք խաղում տուփի մեջ, մեր շատ սիրելի ընկեր Մայքլ Ներքոթանջյան, պիտի գուշակեի այդ մեծ տուփի մեջ ով է, մեկ էլ սենց ձեռքս մտցրել եմ, սենց շոշափում եմ, մեկ էլ այդ տղան ասում է, կարող է Լևոն Տեր-Պետրոսյանն, այսինքն 90-ականներից մի բան պիտի լիներ։ Հումորների մեջ շատ ենք, այսինքն կարա եւ լինի, էլի, եթե հումորով էլ ասում ենք, ուրեմն իրականում է կարող է լինել։ Քո մեծ վերադարձը 2000-ականների վերջին էր արդեն։ Իհարկե ես վստահ եմ, որ այդ լրության մեծ շրջանը անցել է նաեւ դեպրեսիայով կամ… Ահա որ… Կը պատմես այդ տա շրջանի մասին, ինչպես կարողացար դրանից դուրս գալ։ Ես իմ նևրոզը ձեռք եմ բերել ոչ թե իմ վշտերի հիման վրա, ես իմ նևրոզը ձեռք եմ բերել հենց դրա պատճառով, դա ահավոր է։ Ես մայրս է, միայն մայրս է տեսել, ես նույնիսկ մորս եմ խնայել, որ նույնիսկ մայրս շատ չտեսնի, թե ինձ հետ ինչ է կատարվում։ Երբ դու դրան արժանի չես, դու այդ չես վաստակել, ու միակ հաճույքը, որ ես վայելել եմ միշտ մեծ համերգներին, երբ ուզեին թե չուզեին, արդեն այնպես էր, որ այդ իմ ելույթից կապված էր նաև, կախված էր նաև այդ համերգի լավ անցնելը, ստիպված կանչում էին, ու ես գնում էի այդ իրենց արտիստների հետ, ես արգելված մարդն էի, մնացածը իրենց կողմից առաջ բերված արհեստական ճանապարհով էսպես ուրաց շած, յանի ինչ-որ մի աստղ սարկած մարդիկ էին, ես մենակ գիտես երբ էի այդ ամեն ինչ հսկում, երբ իմ անունը հնչում էր, չգիտեմ աշխարհում դրանից հաճելի բան ես չեմ, չգիտեմ, այդ ժողովրդի ծափարությունը, այդ բղավոցները, այդ ճչոցները, այդ ծաղիկները, ես այդ էի վաստակել ու այդ ստանում էի մենակ համերգի ժամանակ։ Իսկ շոու բիզնեսյան են արտիստները, ովքեր անդադ եթերում էին, իրենց վերաբերմունքը ինչպիսին էր։ Ես երբեք վատ վերաբերմունք չեմ տեսել, որի համար ես իրենց բոլորին էլ շնորհակալ եմ, բայց դա նաև ինձնից է գալիս, քանի որ իրենք բոլորն էլ գիտեն իրենց հոգու խորքում, որ Լիլիթը այն մարդը չէր, որին ասենք արժանացրին, փակեցին օթերը, ես արեցին, են արեցին, էլի եմ ասում, որ իրենց հոգու խորքում գիտեին ով ով է, և առհասարակ ես մի քիչ ավելի այսպես ինձ հետ հարմար է, կոմֆորտ է, տգետ չեմ, այսինքն ոչ մի վատ բան չեն տեսել, որ վատ վերաբերմունք էլ ցուցաբերեն։ Խնամված տեսք ունենալ ցանկանում է մեզնից յուրաքանչյուրը։ Ու ամենևին էլ կապ չունի, մենք էկրանի մարդիկ ենք, բիզնեսի
թե անգամ իրավաբան։ Եթե մենք աշխատում ենք մարդկանց հետ, ապա մեր տեսքը եւ այն կերպարը, որով մենք ներկայանում ենք ու փորձում ենք այս կամ այն հարցը համոզել մարդկանց, շատ կարեւոր է։ Այժմ ես գտնվում եմ Art in Beauty Aesthetics կլինիկայում, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետները, մասնավորապես բժիշկը, օգնում է ձեզ ավելի թարմ, ավելի էսթետիկ տեսք ունենալ բոտոքսի, տարբեր այլ ներարկումների եւ իհարկե Juvederm-ի, PRP-ի, hair laser removal եւ մնացած այլ բոլոր ծառայությունների տեսանկյունից։ Փորձենք զրուցել հենց բժշկի հետ։ Ողջույն բժիշկ, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել, ինչպես եք։ Ես երևի մի անգամ եմ զբաղեցնեմ հենց ձեր պացիենտի աթոռը ու փորձենք հասկանալ, թե ինչ պետք է անել ու ինչ պետք է չանել սկզբից այս տղամարդկանց համար։ Առաջներում միշտ մտածել եմ, որ գեղեցկությունը միայն կանանց համար է, բայց ժամանակը ցույց է տալի, որ տղամարդիկ էլ պետք է իրենց հետևեն, որտեղ գեղեցկությունը բոլորի համար է։ Երկրորդ բանը, որ կասեի, շատ կարևոր է, որ ճիշտ ժամանակ սկսեք ձեզ հետևել, որովհետև կան բաներ, երբ որ դու ուշ ես սկսում, արդեն արդյունքները չես կարող հասնել այն արդյունքներին, որոնք ցանկալի են։ Օրինակ, եթե դժվար չի, ձեզ պահեք, մի հատ զարմացեք վերև, չէ, դա ջղայնանալն է, վերև զարմացեք, հա։ Տեսեք, որևէ մի վանց չկա։ Նայեք, հա, երբ որ թուլացած է ձեր ճակատը, թուլացրեք, ես ոչ մի գիծ իմ աստեղ չեմ տեսնում, մի երկու հատ բարա գիծ կա։ Երբ որ չաշխատող մաշկի վրա դու տեսնում ես գծեր, դրանք կոչվում են ստատիկ գծեր, այսինքն նրանք արդեն կան ու գոյացել են եւ տեղում են։ Իսկ երբ որ շարժում ես գծեր են առաջանում, բարձրացրու, սրանք դինամիկ գծեր են։ Շատ կարևոր է, որ սկսեք բուժումը, օրինակ բոտոքսի դեպքում, երբ որ դեռ ստատիկ գծերը չեն առաջացել ու կլինի շատ լավ արդյունք։ Այսինքն չպետք է դառնաք 40-50 տարեկան նոր սկսեք գեղեցկանալ։ Գեղեցկությունը պետք է պրոակտիվ լինել։ Ոնց է, ատամը գնում եք, դեռ փչացած չի, իհարկե խելացի մոտեցողներին, չէ՞, մինչև դանակը ոսկորին չհասնի։ Ժամանակին, երբ որ գնում բաժում ես, մաքրում ես ատամները, շատ հազվագյուտ է լինում, որ պետք է նրանց հանել։ Նույնը ստեղ է, երբ որ ժամանակին ճիշտ մոտեցումով դուք ձեր գեղեցկության բաները ստանաք, դա շատ լավ ավելի արդյունք կլինի, քան կնճռները առաջանան եւ հետո փորձես դանացնել։ Ինչ չանել էսթետիկ գեղեցկության բժշկության հարցում, ինչ խորհուրդ չեք տա, ինչն է արդեն համարվում ոչ այնքան էսթետիկ, ռուսերեն մի խոսք ասեմ, դուրնոյ տոն, այլևս։ Գիտեք, շատ անգամ հաճախորդներ են լինում, գալիս են, օրինակ տղամարդիկ դեռ շատ չեմ նկատել այդքան, նամանավանդ կանանսերից գալիս են, կարող ենք 2 մլլիտր կամ 3 մլլիտր լցնել եւ այլ, միշտ չի որ մեծը գեղեցիկ է։ Ամենագեղեցկությունը դա զուգահեռ չափավոր, որ ծնոտը համապատասխանի շրթերին, համապատասխանի այտերին, աչքերի երկարություն, դա մի մոտեցում է, որը պետք է ուղղակի գեղեցիկ աչքը նկատողը ճիշտ խորհուրդ տա, ոչ թե անես այն, ինչ որ պացիենտը ուզում է։ Իհարկե, սա սերվիս է, եթե ինքը ասի, չէ, ես ուզում եմ, մենք ունենք երկու ձև, կամ ես կանեմ, կամ հիմնականում կասեմ կներեք, բայց գնացեք մի ուրիշ տեղ, եթե ես դա զգամ, որտեվ չէ, որ դա իմ անունն է, լցնեմ, կներեք անճոռնի, վուլգար մի բան ստացվի։ Դրա համար, երբ որ հաճախորդը գալիս է, շատ անգամ ուզում է սա, ես ասում եմ, շատ գնահատում եմ ձեր ցանկությունը, կարելի է ես մի բան առաջարկեմ, հետո իրար հետ կքննարկենք, եւ շատ հաճախ լինում է, որ մենք գալիս ենք հետաքրքիր կոմպրոմիս։ Իհարկե, հիմա էսթետիկ գեղեցկության տենդենսները հիմնականում նորմալ առողջ տեսք ունենալն է, որևէ art official կամ տարօրինակ բան պետք չի, այլ պարզապես այն առողջ ուշքի ծայրահեղություն։ Շնորհակալություն, բժիշկ, անցնենք գործի։ Անցնենք գործի։ Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որտեղ, ինչպես գիտեք, ներկայացված է ամենաներփաճաշակ սուվենիրներից, հուշանվերներից մինչև ամենագեղեցիկ սպասքը։ Այս անգամ մենք խոսելու ենք Բակարա ապրանքանշից, որը ունի տասնամյակների, հարյուրամյակների պատմություն
Եվ ինչպես գիտեք, իհարկե բակառայի ամենաթարմ, ամենաթեժ տեսականին ներկայացվածը հենց Venus Gifts-ում։ Այս անգամ ձեզ ներկայացնելու ենք Butterfly Collection-ը, Butterfly հավաքածուն, որը ներկայացնում է հենց թիթեռնիկների ամենատարբեր երանգները։ Սրանք ունեն 100-ամյակի պատմություն եւ իհարկե ես գիտեմ մարդկանց, ովքեր անգամ համարում են կոլեկցիոներներ, ովքեր հենց հավաքում են այս թիթեռները։ Ամենաֆանտաստիկ տեսականին ներկայացվածը հենց Venus Gifts-ում։ Եվ եթե շարժվենք առաջ, ապա կնկատենք, որ այստեղ ներկայացվածը երիտասարդների համար նախատեսված հուշանվերների լավագույն հավաքածու։ Իմ հետևորդների շարքում կան բազմաթիվ երիտասարդներ, ովքեր կոլեկցիոներներ են նաև այս արջուկների։ Հենց դիզայները ստեղծել է ճանապակել լավագույն տարբերակ այս արջուկների բակարը ապրանքանշի համար, որի ամենալայն տեսականին ներկայացվածը Venus Gifts խանութ սրահում։ Վերջում մի բան հավելենք նաև, որ Venus Gifts-ում կա բակարայի lighting-ի, այսինքն ջահերի եւ լուսավորման լավագույն ու ամենալայն տարբերակը, այնպես որ իհարկե վստահ եմ, որ բազմաթիվ գեղեցիկ տների ինտերիերը կհամալրի նաև այս գեղեցիկ ջահը։ Այցելեք նշմամբ, հղմամբ, հասցեով եւ զանգահարեք նաեւ, այստեղ ձեր բոլոր հարցերին կպատասխանեն։ Եթե վստահում եք ինձ, վստահեք նաեւ Venus Gifts-ին։ Լիլիթ, այսօր դու ակտիվորեն աշխատում ես ակումբներում, ունես քո լսարանը, Փառք Աստծո, YouTube-ը ու այս սոցիալական մեդիան այլևս սև ցուցակները վառեցին, գցեցին մի կողմ, ու այն մարդիկ, ովքեր դա արել են, այլևս մեզ հետ չեն կամ շարունակում են մնալ մեզ հետ, տարբեր պրոդյուսերներ ու ռեժիսորներ ու մանունները բոլորը ավելի լավ գիտեն, ովքեր տնօրինեցին, ցավոք մարդկանց ճակատագիրը այլևս որևէ ուշ չունեն եւ որևէ լծակ չունեն արգելելու ձեզ հայտնվել եթերում։ Այդ եթերներն էլ ձեզ այլևս պետք չի։ Հափսոս, բայց տարիներս գրածին, հափսոսը միայն դա էր։ Ներում ես իրենց քո ներսում։ Ես ով եմ, որ չներեմ, բնականաբար ներում եմ եւ նույն այդ մարդկանց հետ, որ գիտեմ ովքեր են այդ ամեն ինչի գլխավերում կանգնած եղել, ես միշտ եմ համբույրով բարև ունեցել։ Մեկ է ես տեսակով այնպիսին եմ, որ չեմ կարողանում, ես վատ դեպքերը չեմ հիշում, ու անպայման մի հատ դեպք եմ ուզում քեզ պատմել, մի քիչ ես հուզականից նաև ինքս էլ դուրս կգամ։ Ժամանակին ոսկե աշուններ էի լինում եւ Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտում պիտի այդ մի ոսկե աշունը լիներ։ Զանգեցին, պայմանավորվեցին, ես Մայքլ Քոթանջյան մի խոսքով այդ ժամանակվա արտիստների հետ, նույնիսկ գումարային ամեն ինչ պայմանավորվել էինք, եւ հետո դու մի ասի ինչ որ երկչուհիներից մեկին եւ նրա հարազատին են հանձնում կազմակերպչական ամեն ինչը, դա ոսկե աշունից երևի 4 օր առաջ, եւ այդ աղջիկը էսպես հպարտորեն այդ երկչուհին ցուցակը վերցնում է առաջին ինձ է ճճում, հետո Մայքլ Քոթանջյան մի 4 հոգու էսպես արանքից հանում է, ու ասենք հպարտությամբ այդ ոսկե աշունը անցենք, ասում իհարկե մարդիկ բոլորն ասում են, ինչ ոսկե աշուն առանց Լիլիթ Կարապետյանի, բան, սենց շատ բողոքներ են լինում, բայց ես ուրեմն այս դեպքը եղել, ինքը ինչ տհաճ երևույթ է, չէ՞, համ ու ինչու՞ չէ, գումարից է սնգել, համ լիքը մարդ քո պատճառով գնացել է ընդ է, ու մի ամիս է ինչ այդ դեպքից անցել է, մի տեղ եմ գնացել, եկատուն մաման ասեց, հետո Լիլիթ բա ով կար չկար, բա սենց անջատված այդ երկչու անունն էլ եմ տալիս, ասում տեսա անգամ փուրվեցինք, ասում համփուրեցիր, ասում եմ հա, ասում ո՞նց համբուրեցի, Լիլիթ, չես հիշում, որ ինքն ու իր այս ինչ մարդը քեզ ցուցակից ջնջել են, մամա, ասում եմ, մտքիցս դրել են, չեմ հիշում ես, շատ չես, Լիլիթ, վերջում, կա մի ամբողջ սերունդ, ում համար դու երիտասարդության խորհրդանիշ ես, ովքեր շարունակում են իրենց սերը տալ քեզ ու զբաղվում են ամենատարբեր հարցերով, ես այնօրը ուրախությամբ տեսա, որ YouTube Music-ում հավաքագրել են ու շատ ճիշտ ներկայացված է պրոֆեսիոնալ քո ամբողջ դիսկոգրաֆիան եւ այլն։ Այդ մարդիկ քեզ անընդհատ հիշում են 90-ականներին եւ այլն։ Ի վերջո իրենք շատ մեծ սեր են քեզ տալիս, վստահ եմ, որ քեզ օգնում է ու դա հազվադեպ հանդիպող արտիստներ են այդքան երկար կարողանում պահպանել սերը հասարակության ու հանրության։ Ինչ ունես իրենց ասելու։ Ես իրենց մենակ մի բան կարող եմ ասել, որ այդ սերը իսկապես փոխադարձ է եւ ես ապրում եմ իրենցով։
Ես մինչև հիմա մեկ-մեկ որ ասում են լի, լետ ամեն ինչից հետո դու շարունակում ես երկել, հա, ես պադոշ եմ, բայց ինչի հաշվին եմ պադոշ, հենց իրան սիրո հետ կապված եմ ես պադոշ, այսինքն ես էլ ենքան եմ իրեն սիրում ու իրան սերը ենքան եմ գնահատում, որ ես չեմ կարող հրաժարվել ես ամեն ինչից, այդ իմ կյանքն է, իմ ամեն ինչն է։ Շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար, մի փոքր հուզական, մի քանի անգամ հուզվեցիր, բայց ամեն դեպքում շնորհակալ եմ անկեղծության համար։The story you're about to hear is true.